Երեխեքս դժգոհ գնացին, կասկածնել սրտներում, էդ լավ չէր։ Հա, Արտուշ, ինչ խելու խաբար կա։ Ջան, մեռնեմ ծենիտ։ Թորը տասումա, պապի ջան, երբ ես գալու, տատս մեռավ քեզ սպասելով, ես էլ եմ քեզ կարոտել ասումա։ Մաքսի սարև, Արտուշ, ուրախությունից ոտներս թուլացան։ Չեմ իմանում ինչ անեմ, ախ, մեռնեմ ես դրա կյանքին։ Արի գրկի, արի կարոտը տար, երեխուն առել եմ։ Եկել եմ սենյակ, դու չես պատկերացնի, չակատար։ Գիտես ոնց որ ժամանակը տարիներով հետ տված լինեմ։ Մի խոսքով ջանուլ, այդ ասելու բան չի, այդ զգալու բան, զգալու։